200 հրթիռ իսրայելի ուղությամբ առնվազն 130 խոցված պաղեստինյան թիրախ Գազայում, այսպես կարելի է ամփոփել իսրայելա-պաղեստինյան հակամարտության գոտում անցած գիշեր ծավալված իրադարձությունները։ Գազայի հատվածը վերահսկող Համաս շարժումը իսրայելի տարածքը սկսեց ռմբակոծել 3-3-ին, այն բանից հետո, երբ պաշտոնական Երուսաղեմը չկատարեց խմբավորման առաջքաշած վերջնագիրը՝ դուրս բերել բոլոր ոստիկանական ուժերը մահմեդականների սրբավայրերից մեկը համարվող Երուսաղեմի Ալաքսայի մսկիթին հարող տարածքից։ Նախ Համասը մի քանի հրթիռ արձակեց Երուսաղեմի ուղությամբ առաջին անգամ 2014 թվականից ի վեր գիշերն ու վաղ առավոտյան։ Համասի կողմից հասցված հարվածների հիմնական թիրախները դարձան Իսրայելի հարավում գտնվող բնակավայրերը, նախ եւ առաջ Աշկելոն քաղաքը։ Սկզբում պայթյունի ձայն լսվեց, ապա միացավ տագնապի ազդանշանը, ծխի հոտեր զգացվում, ամենուրեք ամպակուպ շուրներ էին, բոլոր բնակիչները դուրս վազեցին, քիչ անց ժամանեց ոստիկանությունը և սկսեց աշխատել առավոտյան հրթիռակոծության մանրամասներն էր ներկայացնում Աշկելոնի բնակիչ Վիկտոր Վազյանը։ Պաշտոնական տեղեկատվության համաձայն հրթիռակոծության հետևանքով 6 իսրայելցի է վիրավորվել, բնակելի 1 շենք վնասվել է։ Իսրայելի զինված ուժերը սակայն հայտարարում են, որ երկրի հակաօդային պաշտպանության համակարգն, այսպես կոչված երկաթե գմբեթը, կարողացել է ոչնչացնել Համասի կողմից արձակված հրթիռների մեծ մասը։ Այդ իսրայելական բանակը ողջ գիշերվա ընթացքում պատասխան հարվածներ էր հասցնում, որոնց հետևանքով առնվազն 20 պաղեստինցի է զոհվել, այդ թվում Համասի հրամանատարներից մեկը։ Զոհերի մեծ մասը, սակայն, տեղացիների պնդմամբ խաղաղ բնակիչներ են։ Հարվածել են շենքի ետնամասին, այնտեղ բնակվող կանանցից մեկն է զոհվել իր որդու հետ, զոհվել է նաև վերին հարկի բնակիչներից մեկը, Ռոյտերսի տեղտակցի հետ զրույցում նշում էր Գազայի բնակիչներից մեկը։ Շուտով, սակայն, Գազայի բնակիչները կարող են զրկվել արևմտյան լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ շփվելու հնարավորությունից։ Այսօր առավոտյան իսրայելի իշխանությունները հայտարարեցին, որ օտարերկրյա լրատվամիջոցների ներկայացուցիչների մուտքը Գազայի հատված անորոշ ժամկետով արգելափակվում է, դիտորդներից շատերի կարծիքով այդ քայլը վկայում է իսրայելական նոր հարվածների անխուսափելիության մասին։ Երեկոյան կողմ իրադրությունը Գազայի հատվածի և իսրայելի սահմանագծին շարունակում էր լարված մնալ, քիչ առաջ հայտնի դարձավ, որ Համասի զինյալների իրականացրած հրթիռակոծության հետևանքով Աշկելոն քաղաքում 2 զոհ կա, իսրայելական աղբյուրների փոխանցմամբ հակաօդային պաշտպանության ուժերը միջինը 3 րոպեում 1 պաղեստինյան հրթիռ ոչնչացնում։ Համասն իր հրթիռակոծությունն առավել արդյունավետ դարձնելու համար Գազայի հատվածի միանգամից մի քանի կետերից միաժամանակ 60 հրթիռ է արձակում, դժվարացնելով հոբ համակարգի աշխատանքը։ Հիշեցնեմ, իրավիճակը իսրայելա-պաղեստինյան հակամարտության գոտում կտրուկ կերպով սրվեց այն բանից հետո, երբ մահմեդականների համար սրբազան Ռամադան ամսվա ընթացքում իսրայելի ոստիկանությունը սահմանափակեց պաղեստինցի հավատացյալների մուտքը Ալաքսա մսկիթ։ Դրան զուգահեռ մեկնարկեց մի շարք արաբական ընտանիքների վտարումը արևելյան Երուսաղեմում գտնվող իրենց տներից, ինչը պաղեստինի իշխանությունների համոզմամբ քաղաքի ժողովրդագրական պատկերի փոփոխությանն ուղղված հերթական քայլն է իսրայելցիների կողմից։ Բախումները գագաթնակետին հասան 3, երբ Իսրայելում նշում էին 1967 թվականի վեցօրյա պատերազմում Երուսաղեմի գրավման 54-րդ տարելից։ Ավանդաբար այդ օրը հազարավոր հրեաներ երթով անցնում են Երուսաղեմի կենտրոնական փողոցներով։ Ուշագրավ է, որ չնայած ծակած լարվածությանը, իսրայելի կառավարությունը սկզբում որոշեց չչեղարկել տոնական միջոցառումները, դրանց ծավալը, սակայն, զգալիորեն սահմանափակվեց այն բանից հետո, երբ Համասի առաջին հրթիռային հարվածը համընկավ Շքերթի մեկնարկի հետ։